Վարդանի Ազնաուրյան, Հայաստանի Հանրապետության առաջին առողջապահության նախարար, Հայաստանի Բժշկական Ակադեմիայի եւ Հայաստանի Մորֆոլոգների Ասոցիացիայի անդամ, Հայաստանի Հանրապետության գիտությունների վաստակավոր գործիչ, Ռուսաստանի Դաշնության վաստակավոր բժիշկ, Երևանի Պետական Բժշկական Համալսարանի հյուսվածքաբանության ամբիոնի պրոֆեսոր։ Բարև ձեզ, պրոֆեսոր, շնորհակալ ենք մեզ հյուրընկալելու համար։ Պրոֆեսոր, դուք ձեր հարցազրույցներից մեկում նշել էիք, որ բժշկությունը ձեր կյանքն է։ Ինչպես ստացվեց, որ ընտրեցիք հենց բժշկի մասնագիտությունը, ապա մասնագիտացվեցիք հյուսվածքաբանության ոլորտում։ Գիտեք ինչ, մանկությունից մեր տանը հայրս ճիշտ բարձրագույն կրթություն չի ստացել, բայց շատ այդպես մեծ հարգանքով դեպի բժշկներին էր, բան եւ երազում էր իր երեխաները, ուրեմն նույն ձևով կարողանան ստանալ, ուրեմն կրթություն, բարձր ուրեմն կրթություն բժիշկ դառնալու համար, եւ այդ միտքը միշտ մեր մեջ կար։ Այսինքն իրականացրեցիք ձեր հայրիկի երազանքը։ Հայրիկի երազանքը, եւ մենք զգացինք իսկապես դա շատ պետական, ոնց որ կարելի ասել, մասնագիտությունը մարդկության համար, եւ մենք ընտանիքում ունենք 3-4 բժիշկ, 4 բժիշկ, եւ ավելացան, եւ հարսա ավելացավ, եւ այլն, եւ այլն, այդպեսով մենք այսօր կազմում ենք մի փոքր բժշկական ընտանիք։ Ահա ինչու ես կարողացա այդ ուրեմն նպատակը իմ հայրիկին դարձնել իրականություն։ Պրոֆեսոր, ինչու հենց հյուսվածքաբանությունը։ Այստեղ հյուսվածքաբանությունը, գիտեք ինչ, երրորդ կուրսից, բայց սկզբից ես շատ այսօր մեր խմբի երեխաները ասում են, Արտաշես, դու ամենալավ գիտեիր անատոմիան, մարդու անատոմիան։ Ես գիտեք ինչ, ես հասկանում եմ, ինչ մասնագետել դու լինես անատոմիան մարդու, դու պետք է անպայման լավ իմանաս։ Եվ այդպես երրորդ կուրսում այս, գիտեք, այստեղ նկարը կա պրոֆեսոր Բեգլարյանի, վաստակավոր ուրեմն պրոֆեսոր, դա ախտաբան, մորֆոլոգեր, ախտաբան, դա նա ինձ ուրեմն որոշ թեմաները տվեց, ասեց, արի ամբիոնում լինելով ուսանող դու կարող ես գիտական աշխատանք կատարես։ Այդպես էլ եղավ, երրորդ կուրսից ես սկսի ուրեմն կատարել տարբեր տեսակի ուրեմն գիտական աշխատանքները։ Հիմնական այն ժամանակ ամբողջ աշխարհը զբաղվում էր այդպես ասած կոլագենային հիվանդությունների, եւ Բեգլարյանը համարվում էր լավագույն մասնագետ այդ ուրեմն հարցում։ Այդպես երրորդ կուրսից ուրեմն ես երրորդ, չորրորդ, հինգերորդ, վեցերորդ եւ այդ զեկուցումներով մասնակցել եմ տարբեր քաղաքներում ուրեմն ուսանողական, գիտական ուրեմն կոնֆերանսներին, եւ այդպես ստացվեց ավարտելուց ամիջապես ուր գիտական խորհուրդը որոշեց ինձ թողնել ուրեմն ամբիոնում որպես ասպիրանտ։ Ես ասպիրանտուրա ավարտեցի, ամիջապես պաշտպանեցինք, եւ պաշտպանելուց հետո ես միայն մտածում եմ, ինչպես ես խորացնեմ իմ գիտելիքները եւ իմ աշխատանքը ավելի ժամանակակից, եւ այդ հարցում ինձ օգնեց աշխարհի համաշխարհային գիտնական, այսա տեսնում եք, այստեղ երկու նկարներ են, պրոֆեսոր Բեգլարյան այնտեղ եւ պրոֆեսոր Ռապապորտը համարվում էր լավագույն մասնագետ, ամբողջ աշխարհը իրան ընդունում էր որպես լավագույն ախտաբան, եւ ես իրան բացադրեցի իմ մտքերը, նա ասաց, շատ ճիշտ ես մտածում, եւ շարունակի այդ հարցը, ուրեմն այդպես, ուրեմն
75 թվականին ես պաշտպանեցի ամիջապես դոկտորական դիսերտացիա։ Այդպես ստացվեց, ոնց որ ասում են, դեր կնիկը դես թարցեր, ուրեմն տեխնազուական, ես սկսել եմ դոկտորականի մասին մտածել և պաշտպանեցի 75 թվականին դոկտորական դիսերտացիա։ Այդպես ուրեմն 15 տարի աշխատեցի ախտաբանական անատոմիայի ամբիոնում և ինձ ռեկտորը և մինիստրը կանչեցին և ասին, գիտեք, ինչ Արտաշես, այս ամբիոնը շատ վատ վիճակում է, կադրեր չկան և այլն և այլն, պետք է բարձացնել այդ ամբիոնի դերը կրթության մեջ և ինձ համոզեցին գալ այստեղ ամբիոն մի հարգում ենք աշխատում և ես դարձա այս հյուսվածքաբանության ամբիոնի ուրեմն վարիչ։ Այստեղ մենք զբաղում ենք նորմալ կարոցվածքի միկրոսկոպիկ, այնտեղ ախտաբանական, այնտեղ մենք տարբեր տեսակի հիվանդությունների ժամանակ նայում ենք ինչ կատարվում է միկրո աշխարհում, այդ ուրեմն տարբեր տեսակի հիվանդությունների ժամանակ։ Այդպես ես եկա հյուսվածքաբանության անատոմիա։ Պրոֆեսոր, բժշկական ոլորտում ունենալով բազում ձեռքբերումներ, դուք նաև զբաղեցրել եք ամենադժվարին տարիներին, երկրաշարժից հետո 89 թվականին զբաղեցրել եք Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարի պաշտոնը և ձեզ բաժին է հասել, կարելի ասել, ամենադժվար տարիները, ինչպես կարողացաք այդ ժամանակահատվածում, այսպես կարողանալ առողջապահական համակարգ ստեղծել, որից հետո մենք ունեցանք, այսինքն հիմքը դուք դրեցիք, հա, ինչպես էր ստացվել, այդ դժվարությունները ինչպես կարողացաք հաղթահարել։ Գիտեք ինչ, ես ուզում եմ անպայման շեշտել հետևյալը, ես որպես կազմակերպիչ ինձ ցույց տվի համասարանում, ինչ ձևով ես ուսանողական տարիներին պաշտոնը կար այդպեսի բանը գիտական ընկերության նախագահ ուսանողական աշխատում էի և կազմակերպում էինք տարբեր տեսակի գիտական կոնֆերանսներ, դրանից հետո ես դարձա կոմսումոլի քարտուղար, դա ազատված պաշտոներ և 3000 կոմերտականները պաստորեն մենք ռայկոմի, ոնց որ ասում դերում էինք, մենք կարող էինք ընդունել ուրեմն կոմսումոլ և հերացնել և այլն և այլն և միջոցառումները, շատ հետակարգիր միջոցառումները մենք անցկացնում էինք, դրանից հետո ես նշանակվել եմ կուսակցական կոմիտեի քարտուղար, դա համարվում էր շատ լուրջ կազմակերպություն, շատ լուրջ, այսպես ասած ես պատրաստ էի որպես որպես կազմակերպիչ և կենտկոմում հիշում էին այդ տարիները և կոնկրետ առաջին քարտուղարը Հայաստանի Սուրեն Արությունյանը, նա հիշեց ինձ այդ տարիների ժամանակ իմ աշխատանքը և ասեց, անպայման պետք է Ազնաուրյանին մենք առաջ քաշենք, ես լավ հիշում եմ իրա շատ լավ աշխատանքը և այդպես կանչեցին ինձ կենտկոմ և ասին, դու պետք է ուրեմն ղեկավարես այդ ուրեմն ոլորտը, ես պետք է ասեմ 40% ամբողջ ուրեմն մեր Հայաստանի բժշկական տարբեր տեսակի հիվանդանոցները, պոլիկլինիկները պաստորեն չկային, 40%, և ես ճիշտ ասած մտածում էի, ինչու ես համոզվեցի դառնալ, ես ոնց պետք է տակից դուրս գամ այդ ուրեմն վիճակում լինելով, բայց ասի դե հիմա պետք է աշխատենք այդքան բան, և իմ թիմը ուրեմն մինիստրությունում հասկացավ այդ ամեն ինչ մեր խնդիրները և պետք է ասեմ մենք
կանչել ենք տարբեր քաղաքներից լավագույն ուրեմն մասնագետներին, էպիդեմիոլոգներին, ինֆեկցիոնիստներին եւ որոնք աշխատում են մեզ հետ այդ սպիտակում Լենինականում այն ժամանակ եւ նայում էին հանկարծ ինֆեկցիան չլինի, ամբողջ աշխարհը սպասում էր երկրաշարժից հետո մեզ մոտ էպիդեմիա կգնա, մենք կխեղդվենք, ոնց որ ասում են, բայց պետք է ասեմ ինֆեկցիան ավելի ցածր գնաց, քան նորմալ վիճակում եւ ի շնորհիվ այդ լավագույն մասնագետներին եւ մեր Հայաստանի մասնագետներին, որոնք գիշեր ու ցերեկ ստուգում էին, նայում էին հանկարծ մի ինֆեկցիա չլինի, այդպես մենք կարողացանք, ուրեմն եւ պետք է ասեմ, մենք ահագին աշխատանք կատարեցինք ստեղծել թեկուզ մինիմալ, թեկուզ այն ոչ թե վերջնական այդպես տեսակի կենտրոններ, բայց ժողովուրդը պետք է երկրորդ տարին ձմերը ունենալ մի տեղ, որտեղ կարող էին գնալ եւ բուժվեին, թեկուզ ոչ ստացիոնարում, բայց որոշ հիվանդությունները կարող էին հենց պոլիկլինիկայում ուրեմն օգնություն ստանալ։ Եվ մենք հիմք դրեցիք ամբուլատոր։ Ամբուլատոր եւ ինչ արենք, մենք վերցրել ենք այդպես ասած գիտեք ինչ մեծ երևի այդ տարբեր նպատակով կան բաները, սարքավորումները մենք վերցրել ենք եւ դարձրել ենք պոլիկլինիկաներ եւ Եթե Մոսկվայից եկան տեսանոցում, այդ ոնց դուք կարողացաք այդպես ուրեմն ոչինչից ոնց որ բան ստեղծել, այդպեսի բան, այդ ուրեմն ուզում ասել, ուղղակի գիտեք ինչ, պետք է մարդ մտածի, մտածի ինչ պետք է արվի, մտածի, բա ոնց ժողովուրդը պետք է մնա այդ ձմերը, ուրեմն օգնություն ումից պետք է, չի կարելի, չէ, ասենք ամեն օր գնալ մայրաքաղաք, այդ պրակտիկորեն անհնարին էր անել եւ պետք է ասեմ, շատ այդպես լուրջ ձևով մոտիկացավ ամբողջ կոլեկտիվը, ոչ թե ես, ամբողջ կոլեկտիվը, ամբողջ մինիստրությունը զբաղվում էր իմ տեղակալներ Արությունյանը, Մայրապետյանը, որոնք գիշեր ու ցերեկ ինձ հետ միասին գնում ենք, նայում ենք, որ շրջանում, որ գյուղում, ինչ կարելի անել, այդպես մենք կարողացանք։ Պրոֆեսոր, այդ տարիներին իշխանությունները ինչքանով էին օգնում, որպեսզի բժշկությունը, առողջապահությունը զարգանա։ Ես պետք է ասեմ, հենց Կենտկոմը ամեն ինչ ոնց որ ասում են, օգնում էր մեզ, ասում էր, դուք միայն կատարեք եւ գումարային հարցերը, ես գնացել եմ Մոսկվա, մտել եմ մինիստրի մոտ, ասել եմ, մեզ պետք է լրացուցիչ գումարը, ամիջապես 10 րոպեի ընթացքում զանգեր Երևանում եւ փոխանցել են ուրեմն գումար, ուրեմն երկրաշարժի գոտի համար, այդպես ուզում ասել, այն ժամանակ կառավարությունը ամեն ինչ անում էր մեզ օգնելու համար։ Պրոֆեսոր, հետաքրքիր է նաև ձեր տեսակետը, ձեր դիտարկումը այսօրվա առողջապահական համակարգի հետ կապված, հա։ Ինչպես է գնահատում այսօրվա առողջապահական համակարգը, եթե հետադարձնա հայացք գցենք ձեր դեպի ձեր տարիները, ձեր ղեկավարության տարիները եւ այսօրվա, այսօր աշխարհը ավելի զարգացած է, որքանով է ձեզ Հայաստանի առողջապահության համակարգը համահունչ ժամանակակից աշխարհին։ Հա, գիտեք ինչ, երբ բան ես անում, ուրեմն նայում ես, մենք այն ժամանակ որոշ կազմակերպչական հարցերը այդպես էին կազմված, մինիստրությունը ամբողջ իշխանությունը իր ձեռքն էր, այսօր պատկերացնում եք, ուրեմն կադրային հարցերը մինիստրությունը ի վիճակի չէ լուծել, ասենք նշանակել գլխավոր բժիշկ շրջանի եւ այլ հիվանդանոցների տարբեր, այդ պետք է կատարի ուրեմն կառավարություն, գուբերնատոր,
չէ գուբերնատոր, մարսպետը։ Մարսպետ, մարսպետը ինչ է հասկանում, ով կարող է լինի լավ ղեկավար այդ հիմնադրոցում։ Եվ այդ խանգարումը շատ։ Մեկ-մեկ լսում ես գինեկոլոգին նշանակել են մանկական չեմ մանում հիվանդանոցի գլխավոր բժիշկ կամ լրիվ ուրիշ մասնակցությունի բժիշկին նշանակում են այնտեղ, որտեղ նա այդ գիտելիքները չունի։ Ես այդ պետք է անպայման ուղղվի, այդ մեկը, երկրորդը, մինիստրությունը, առողջապահության մինիստրությունը պետք է, ուրեմն, ինքնուրույն պետք է կադրերի պատրաստման հարցում, նա պետք է, ասենք, ոնց որ ասում են, պատվերը տալ, հարցնել, ինչ պետք է, ինչ բժիշկներ պետք են, ասենք, տարբեր շրջաններում։ Եվ նա բժշկական համասարանը, դուք պատկերացնում եք, չի ենթարկվում առողջապահության մինիստրությունին։ Նա ենթարկվում է գիտության և ուսումի այդ մինիստրություն։ Բայց ում համար է պատրաստում, ուրեմն, բժշկական համասարանը, չէ, պետք է պատրաստի բժշկական առողջապահության մինիստրության համար։ Եվ այդ մինիստրությունը պետք է ասի, այս շրջանում պետք է այս մասնագետները, այս շրջանում այս մասնագետները։ Եվ առաջ ինչ էր անում, նա տալիս էր ցուցակ մինիստրությունը և ասում էր, մեզ տվեք այս ուրեմն մասնագետներ, այս տարբեր շրջաններում և այն, հիմա այդ չկա։ Այսինքն ունենք բավականին բացեր… Կազմակերպչական հարցերը պետք է անպայման ուղղվեն։ Պրոֆեսոր, նաև հետաքրքիր է ձեր տեսակետը պատվաստումների հետ կապված, մենք գիտենք, որ 2020 թվականից, ինչպես ամբողջ աշխարհում, այնպես էլ Հայաստանի Հանրապետությունում, անտեսանելի թշնամու դեմ ենք մենք պայքարում, հա, COVID-19-ի դեմ։ Եվ այսօր մասնագետները նշում են, որ միակ լուծումը պատվաստվելն է, սակայն գիտեք, որ կան տարբեր տեսակետներ, այս հարցում ևս մասնագետները կիսվել են երկու խմբի, մեկը ասում է, որ ճիշտ է պատվաստելը, մյուսը ասում է, որ ոչ, դա ունի իր հարթությունները, իր հետագա խնդիրները եւ ըստ էության հասարակությունը կանգնած է երկընտրանքի առաջ պատվաստվել եւ լինել առողջ, ապահովագրել առողջությունը, թե չպատվաստվել։ Հետաքրքիր է ձեր դիտարկումը, ձեր տեսակետը առհասարակ պատվաստումների հետ կապված։ Ճիշտ է, ես պետք է ասեմ, մեր ինֆեկցիոն այդ ուրեմն բաժինը առողջապահության մեջ նա թույլ էր, սկսած Սարիթաղում, դու գիտեք, կար ինֆեկցիոն հիվանդանոց, այդ հիվանդանոցը փլվեց և այն ինդիվերեր, և Նորքում կար սարքել են, և ես լինելով մինիստր գնացել եմ ում մոտ, Գազպրոմի նախագահի Հայաստանի, կար այդպեսի ուրեմն շատ ուժեղ մասնագետ և կազմակերպիչ, և խնդրեցի զանգ տվեք Մոսկվա, և իմ ես նստած էի, նա խոսեց այն ժամանակ Գազպրոմի ՍՍՌ-ի նախագահին և ասեց, մենք ուզում ենք օգնել ինֆեկցիոն հիվանդանոց կառուցել Հայաստանի համար, այս մինիստրը նստածը խնդրում է գումարներ, և նա ասեց, թող սկսեն բանը, ֆունդամենտը, և Նորքի մասիում սկսվեց այդ ուրեմն աշխատանքները։ Հիմա ինչ ուզում եմ ասել, կադրերը լավն էին, բայց քիչ էր, չէին գնում ինֆեկցիոն, բժիշկ, ինֆեկցիոնիստ, չէին գնում, բայց կյանքը ցույց տվեց, պետք է միշտ պատրաստ լինես ուրեմն համաճարակին և այլն և այլն։ Այդպես կար ես ասպիրանտուր ավարտելուց Սովետական Միությունում այն ժամանակ համաճարակը բան էր, գիտեք ինչ էր, խոլերա։ Այն։ Խոլերայի վտանգություն կար ամբողջ Սովետ։ Եվ ես ուրեմն պատրաստել եմ տեղ ինֆեկցիոն հիվանդանոցում, Նորքում, ուրեմն տարբեր տեսակի սարքավորումները, որոնք պետք էին։
պետք է ին, բայց Աստվածը մեզ մոցրացնում լավ նայեց, ոչ մի ինֆեկտ բանը չի եղավ, բայց հիմա պետք է ասեմ կամաց-կամաց կարողացան այդ վիճակից սկզբից ոչ լուրջ ընդունում էին, բայց հետո տեսան, չէ, հանակ չի կարելի անել։ Եվ մի բան ինձ շատ վիրավորվեց, այն գիտեք ինչ, շատ փորձ ունեցող բժիշկներին ասին, դուք մեծահասակ եք, գնացեք։ Ոնց կարելի այդպեսի բան անել, ոնց կարելի։ Եվ մեր ռեկտորը, ապրի ռեկտորը վերցրեց և մեր առաջի հիվանդանոցում ստեղծեց մի փոքր ինֆեկցիոն բաժամունք։ Այդ լավագույն մասնագետներին մենք վերցրել ենք, այդ մեկ։ Երկրորդը, պետք է վակցինացիա անպայման լինի, անպայման։ Այդպեսի դեպք կար, ուրեմն, սովետի ժամանակ, ամբողջ աշխարը երեխաների, ուրեմն, հիվանդություններն այդպես բանը պարալիշ էր գնում։ Եվ Չումակովը զանգ տվեց Միկոյանին, այն ժամանակ ղեկավար էր, ասեց, մենք ուզում ենք փրկել երեխաներին, պետք է վակցինացիա, բոլորին պետք է ստիպեք, և ասեց, ամեն ինչ հասկանալի է, և այդ բան եղավ, և ոչ թե սովետական միության, ամբողջ աշխարը փրկվեց վակցինացիայով, և այսօր ես պետք է ասեմ, մի դա, միայն մի այդ, ոնց որ ասում են, մի ձևով փորձ, մի, ոնց կարելի ասել, ռուսերեն ասեք, самое главное вот это ամենակարևոր բանը պետք է անպայման վակցինացիա արվի, անպայման։ Իսկ հնարավոր է վակցինացիայից հետո, պատվաստումներից հետո ինչ որ բարդություններ առաջանան։ Մինչև այսօր ամբողջ աշխարհում միատ չկա ուրեմն մաղացու դեպք։ Դա ինչ մի բանի խոսք։ Պրոֆեսոր, նաև հետաքրքիր է ձեր տեսակետը, որ պատվաստանյութով օրինակ դուք խորհուրդ տաք, որպեսզի պատվաստվեք։ Ես Ռուսաստանի, գիտեք ինչու, Ռուսաստանի, ինչու, փորձ ունեցող դա կազմակերպությունները ստեղծել են, այդ ուրեմն ես ենդեղ աշխատել եմ, գիտեմ, ուրեմն որպես ասպինած որոշ մեթոդները ուզում էի միամիս մնացել եմ, ուրեմն մի տեղ, երկրորդ տեղում և ինստիտուտներում, և գիտեմ այդ ինչ բարձր մակարդակի գիտնականները և շատ այդպես պատրաստված մասնագետները, ամբողջ աշխարը լուրջ գիտնականները, ինչու 60 երկրում հիմա այդ ուրեմն վակցինան գործում է, ուղղակի գիտեք ինչ թշնամիները ամեն ինչ Ռուսաստանի դեմ խոսում են, դրա համար այդ էլ վերցրել են, ոնց ասում են, զենքի, բայց մենք պետք է անպայման, ես չեմ ուզում ասել ուրիշ վակցինայի բանը վատ են, չէ, ամեն տեղ լավ, բայց ես… Պարզապես ավելի ապահովը… Բայց ապահովը այնտեղ, թե մինչև այսօր ոչ մի դեպք չկա մահացու, ուրեմն դա մի բանի մասին խոսում է, չէ։ Եվ ես անձամ գնացել եմ և կատարել եմ այդ վակցինացիան։ Պրոֆեսոր, այսօրվա առողջապահության նախարարի աշխատանքը ինչպես կգնահատեք։ Եվ ճիշտ ասած, զարմացա և իմացա, կրթություն չունի բժշկական այդ աղջիկը, չեմ ոչ տեսքով, ոչ ծանոթ եմ, ոչ կարող եմ տեսնել և ճանաչել, ոչ մի բան, այն չի, հիմա այն չի, պետք է լուրջ, ավելի լուրջ, մի քիչ լուրջ չեն մոտիկանում այդ հարցին, բայց պետք է ավելի լուրջ, լավ կադրեր մենք ունենք, լավ կադրեր ունենք և պետք է ուղղակի այդ կադրերին ներ, ոնց ասում են, վավլեջ, ներգրավենք, ներդրական անպայման։ Պրոֆեսոր, ամփոփելով բժշկության թեման, բժշկական թեման, կուզենայի նաև առանձնացնեիք երեք կարևորագույն խնդիրներ, որոնք այսօր էլ առ այսօր մենք ունենք մեր բժշկության մեջ։ Դե գիտեք ինչ, առաջինը պետք է կրթությունը, սկզբից կրթությունը, բժշկական կրթությունը,
պետք է բարձրացնել ավելին եւ պետք է ժամանակակից այդ, բայց գիտեք ինչ, գումարային հարցը այդպեսի խերչուկ է մեզ մոտ, մեր համասարանը չի կարա այդ ուրեմն ժամանակակից լաբորատորիա բացի եւ այլն այն ինչ պետք է այսօրվա համար, բայց կադրերը մենք ունենք, մեր ոնց որ ազգը խելոք ազգ է եւ միայն թե պայմանները ստեղծել, մեր երիտասարդները շատ կարող են արագ ձևով սովորել ամեն ինչի եւ անպայման պետք է ուրեմն կազմակերպչական հարցերը ուրեմն եւ քաղաքի եւ շրջանների եւ մինիստրությունը պետք է մի քիչ թարմացնել եւ վերցնել ժամանակակից կադրերին, այդպես լավ խելոք կադրերին եւ ուղարկել անպայման չէ ուղարկել Ամերիկա, չէ Անգլիա, Մոսկվայում գիտեք ինչ հիմա բարձր է բժշկությունը, այնտեղ կարելի է եւ ուզում ասել, ուղղակի պետք է մի քիչ նայել ոչ թե միայն տեղում եւ ուրիշ երկրներում, թե կա այդպեսի պայմաններ, շատ այդքան էլ բան չէ, կարելի է պետք է առաջ մենք կոնֆերանսներ էինք անցկացնում, կանչում էինք գիտնականներին, ուրեմն մեր բժիշկներին ուղարկում էինք լավագույն ուրեմն քաղաքներ, Կիև, Լենինգրադ, Մոսկվա, գնում էին, սովորում էին, գալիս էին, հիմա այդ ամեն ինչը չկա, ինչու՞, պետք է գումարը լինի, պետք է ֆինանսները լինեն, այն ինչ մենք չունենք, բայց ուզում ասել, մեր համասարանը այդ տեսակետից պետք է, ես ուղղակի իմ ուսանողին, մեր ռեկտորին Արմեն Աբգարովիչին շնորհակալություն հայտնեմ, ասեմ, նա ամեն ինչ ուզում անի, միայն մեզ մոտ լավ լինի այս կենտրոնը բացել, այս ուրեմն հիմա մենք ստացանք Միքայելյանի ինստիտուտը, դա գիտեք ինչ, դա մենք փրկվել ենք բազա, պետք է բազա ունենա սովորացնելու համար ուսանողներին, մենք այսօր ունենք 3 մեծ կենտրոններ, դա առաջին մանդանոցը, ուրեմն Միքայելյանի ուրեմն վիրաբուժական ինստիտուտը եւ բանա ոնց է կոչում այդ բանը, մանկական որտեղ, ոնց, հա, եւ դա երրորդը, 3 կենտրոններ, դա մեծ բանը, ուրեմն մեզ համար, մենք պետք է լուրջ մոտիկանանք կադրերի պատրաստման հարցում, այն ինչ մենք այսօր ուզում ենք անել եւ անում ենք, Պրոֆեսոր, ուզում եմ մեր զրույցը ավարտենք ձեր եւ հայտնի ախտաբան Ալլա Ազնաուրյանի սիրո պատմությամբ, ինչպես ծնվեց ձեր սերը, որտեղ եւ ինչպես։ Գիտեք ինչ, մենք առաջի կուրսից մի խմբից էինք, բայց երրորդ, չորրորդ կուրսից ես ավելի լուրջ սկսի այդ ուրեմն հարցին մոտիկանալ, նայում ենք, ծանոթանում ենք եւ ինձ դուր եկավ այդ աղջիկը, իրա կազմակերպչական, իրա ուրեմն լավ սովորելու, նա լավագույն մեր ուսանողներ, մեր խմբի, այդպեսի քննությունները նա միայն գերազանցիկ էր ստանում, շատ համեստ ընտանիքից, առանց հայրի նա 14-15 տարեկան հասակում կորցրեց հայրը եւ մայրը, ոնց որ ասում են, երազում էր իրա աղջիկը դառնա բժիշկ եւ նա անպայման սկզբից չընդունվեց, բայց ասի տեսում ես, դա Աստված մեզ բանալեց, ես էլ չընդունվեցի եւ մենք որտիսի հանդիպենք, հանդիպեցինք եւ նա ուրեմն հիմա, ճիշտ է, նա սկզբից նևրոպաթոլոգ էր, նյարդաբան էր։ Իսկ ինչպես խոստովանեցիք ձեր սերը, ինչպես համարձակություն հավաքեցիք եւ այդ նորանի աղջիկը, ընկերություն էինք անում, վերջում ես ասի, մենք շատ համապատասխան այդպես բան ենք, իրար պետք է ամուսնանանք,
Եվ 5-րդ կուրսում խնդրեցի իմ ծնողներին Բաթումից գալ, այստեղ ձմերը եկան, ասի եկեք ծանոթացեք մոր հետ, տատիկի հետ, եւ այդ հարցը դարձնենք, ոնց որ ասում են, ավելի… Այսինքն ձեր համակրանքը փոխադարձ էր։ Հա, հա, ոչ մի… Մենք, գիտեք ինչ, ես, այդ գիտեք ինչ, սերը մերը, գիտեք, այդ մի քիչ ես ուրիշ ձևով եմ ընդունում, մարդ պետք է լինի լուրջ, մարդ պետք է լուրջ մտածի կյանքի, ուսումի, ուրեմն, սովորելու, ոնց պետք է նա դասավորի իր կյանքը, մենք այդ հարցում մեր նպատակները, ոնց որ ասում են, նույն էին։ Համահունչ էին։ Համահունչ էին, ճիշտ է, և դրա համար ամենից ստացվեց, և տեսեք, երկու տղաները դարձան դոկտորներ, երկու պրոֆեսորներ են, երկուսն էլ, ուրեմն, ընտանիքում իրանք տեսել են միայն լավ, միայն լավը, գիտեք ինչ, դաստիարակությունը պետք է հնվի, երեխան պետք է տեսնի իր ծնողների, ոնց որ ասում են, ծնողների պավիդենիա, ոնց է ծնողը կյանքի և աշատանքի և այլն և այլն, և օրինակ վերցնի, դա է ուրեմն հիմքը դաստիարակություն, ոչ թե խոսալով, խոսալով չես կարա դաստիարակիդ, պետք է դու օրինակ ծարայես քո երեխաների համար, էտա, մայրը մեկ-մեկ ասում են, նայեք ձեր հորը, տեսեք, ոնց նա դարձավ, եկավ այստեղ, ոչ մի բարեկամ, ոչ մի բան, այդպես լուրջ օգնություն, բայց հասավ ամեն ինչի, այդ աշխատանքը, ուսուցումը և ուրեմն տեսնում եք ընտանիք ստեղծելու հարցում։ Եվ վերջում ինչ խորհուրդ կտաք մեր երիտասարդներին, ապագա բժիշկներին, ձեր ուսանողներին։ Շատ եմ սիրում ուրեմն ուսանողների հետ պարապել, շատ, և դաստիարակչական, նույնը ես ասում եմ, իրանք պետք է տեսնեն դասախոսը, ոնց է, ուրեմն, ոնց է մոտ, ուրեմն, ատնոշիցը, վերաբերմունքը դեպի ուրեմն կրթության, և այն դեղ կա մի տեսեք բանը, դրված է պրեմիա, ուսանողները երկրորդ կուրսի բերեցին ինձ, տեսեք են դեղ, այն դեղ, այդ Ամերիկայում ինչ են տալի կինո և բանը, ոնց է կոչում էդ… Օսկար… Օսկար, հա, բերեցին ինձ Օսկար տվեցին, ես զարմացա, ամբողջ խմբով մտան էստեղ և ասին, եսը մենք ձեզ տալիս ենք Օսկարը, և միջև այսօր այդ ուսանողները ավարտում են և գալիս են շնորհակալություն և այլն և այլն, ասում են դուք միշտ կմնաք մեր բանի մեջ, ուրեմն պատմության մեջ, ասում մենք դուք մեզ ոչ թե միայն մասնագետությունը սովորացնում էիք, դուք ասում էիք ինչպես պետք է մենք ապրենք, ինչպես պետք է աշխատենք և դառնալու, ինչպես պետք է դառնանք լավ մասնագետներ, լավ մասնագետ, ես ասում էի երեխաներ, իմացեք բժշկություն այդպեսի մասնագետությունը, դուք պետք է ամեն օր կամաց-կամաց, ասենք, գիտելիքները կուտակվի, դա մաթեմատիկա չի, ֆիզիկա չի, դա ուրեմն բժշկությունը, որտեղ պետք է ամեն օր թեկուս մի ժամ պետք է պարապեք, պարապեք։ Շնորհակալ եմ ձեզանից, լավ եղեք, առողջ եղեք։ Շնորհակալություն, շնորհակալություն։